Այ ինչու եք հանդուրժում։ Սադրիչներ, հեռացեք։ Թե իրանք ձեր պահպանության ներքո են։ Խնդրում եմ, էլի գնացեք այն կողմ իրարի։ Հայհոյանքներ չեք լսում դուք։ Բոլորի իրավունքները հավասար են։ Հավասար չի։ Հավասար չի։ Չլսեցիք ինչեր են խոսում։ Իսկ լարվում է, քանի որ մի կողմում վանկարկում են վեհափառ հայրապետի անվանումը, իսկ մյուս կողմում վանկարկում են հակառակը։ Նշեմ նաև, որ պարբերաբար վանկարկումները շարունակվում են։ Գարեգին երկրորդ, վեհափառ հայրապետ։ Կարելի մի Իրան կարելի է, Չի կարելի, Իրան կարելի է, իրան կարելի է։ Մի արեք, Իրան կարելի է, մենք շատ հանդարտ ենք։ Լավ էլի, ո բան չի։ Գիտեք ովքեր են, էլի ո բան չի։ Գիտեք ովքեր են, էլի։ Ես եկեղեցին արժանի չէ։ Քաղաքացիները Ինչ որ արտահայտություն են իրականացնել, այլևս չի լինի։ Անձնական վիրավորանքներ հայացնելու տեղ չի սա։ Չի լինելու ժողովուրդ։ Միայն այն կողմին է, Ոչ։ այլ այս կողմին եք ասում։ Ո՞վ ասում։ Նշեցին, այդպես էին ասում։ Հիմա ես գնացի այս կողմը համապատասխան պարզաբանումներ իրականացրեցի։ Մյուս կողմում ես գնացա իրականացրել եմ, ոչ։ Կամ ով է ոստիկաններից գնացել իրականացրել։ Հիմա ստե կենտրոնում կանգնած ենք, ժողովուրդ ջան։ Որ կողմից լինի, առանց մատնացույց անելու նույնիսկ արձագանք լինելու է, վստահեցնում եմ ձեզ։ Հիմա համապատասխան ճշգրտումներ, պարզաբանումներ իրականացած, փաստորեն անձնապես որևիցե մեկին ուղղված որևիցե վատ բառ չի ասվել, խոսույթի մեջ ինչ որ բառ են օգտագործել, որը պետք է չափավորվի, եւ դա պարզաբանվել է մյուս կողմից։ Խնդրում եմ, հանգիստ եղեք։ Գոռում է, դա խոսույթ չէ, այսինքն զրույց չի։ Այնտեղից դիտում եմ գոռում է, այս կողմից գոռում է։ Ինչ որ անձան շրջանակի վիրավորանք չի հասցնում, այլ խոսույթի մեջ բառ է օգտագործում, որը հաստատ չափավորվելու է այսուհետ։ Չեմ, ճիշտ ասած, չգիտեմ ում կողմից է, ես այդ այս խմբի անդամների հետ խոսեցի, պարզաբանեցինք, հասկացան։ Հարգելի հետևորդներ, վանկարկումները շարունակվում են։ Հավաքվածների մի մասը վանկարկում է վեհափառ հայրապետի անվանումը, իսկ մյուս մասը պահանջում, որպեսզի նա հեռանա, սակայն վեհափառ հայրապետի աջակիցներն ավելի համառորեն են տրամադրված։